Նկարում ադրբեջանցի է, նրա անձը հաստատող այս փաստաթղթում հայրենիք ձևակերպման դիմաց գրված է Արևմտյան Ադրբեջանի Չամբարաքի Թոխլուջա գյուղ։ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Ճամբարակի Դրախտիկ գյուղը նկատի ունեն ադրբեջանցիները։ Իրանագետ Վարդան Ոսկանյանն է հրապարակել Արևմտյան Ադրբեջանի խորհրդի կողմից տրամադրվող այս փաստաթղթի լուսանկարը։ Թուղթն ինքը անդամակցության թերթիկ է, հավաստում է, որ Կամրան Քասիմովը Արևմտյան Ադրբեջանի համայնքի անդամ է։ Հայաստանը դա Արևմտյան Ադրբեջան է, բոլորը կարող ենք ծիծաղել դրա վրա, բայց կրկնում եմ, նույն ցնդաբանություններ եւ Արցախը ամբողջովին զավթելը, բայց տեսակ, որ զավթեցին։ Հայաստանի առաջին մարդու իրավունքների պաշտպանը հորդորում է քմծիծաղի չտալ ու լուրջ վերաբերվել Ադրբեջանից եկող մեսիջներին։ Բաքվի համար Հայաստանը ադրբեջանցիներով բնակեցնելը ռազմավարական ծրագիր է։ Իլհամ Ալիևը չորեքշաբթի Արևմտյան Ադրբեջան վերադարձը որպես մարդու իրավունքների գերակայության կարևոր պայման համաժողովի իր ուղերձում է հայտարարել 300,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը Ադրբեջանի օրակարգից չի հանվի, քանի դեռ իրականություն չի դարձել։ Այն պահանջը, որ իրենք ներկայացնում են, չունի որևէ հիմք, որովհետև նրանք փախստական էլ չեն համարվել։ Նախ Հայաստանում խորհրդային տարիներին ոչ թե 300,000, ընդհանրապես հնարած է, այլ 164,000 ադրբեջանցի է ապրել, ասում է Լարիսա Ալավերդյանը։ Ես հանդիպել եմ ադրբեջանցիների հետ, որոնք որ լքում էին Հայաստանը։ Հայաստանի առաջին մարդու իրավունքների պաշտպանը պնդում է խորհրդային տարիներին մեր երկիրը լքած ադրբեջանցիներին փախստականի կարգավիճակ չեն էլ տվել, քանի որ նրանք հեռացել են տուն տեղ վաճառելով կամ փոխանակելով, կահ-կարասին իրենց հետ տանելով։ Սովետական միության մի հատվածից մեկ այլ տարածք են տեղափոխվել, վախենալով, որ հայերը վրեժ կլուծեն Սումգայիթի Բաքվի կոտորածների համար։ Ավելի ուշ են հասկացել, որ հայերը մտադիր չէին վրեժ լուծել։ Ավելին, դեռ նամակներ էին գրում հայերին շնորհակալություն ասելով այն մարդկանց, ովքեր օգնել են իրենց կապկարասին հավաքել եւ անվտանգ գնալ։ Շնորհակալություններով գնացած ադրբեջանցիները, որ հետո պետք է զավթեին հայկական Արցախը, շատ հայերի ոտաբոբիկ բռնագաղթի ենթարկեին, փոխհատուցում են ստացել անգամ Հայաստանը լքելուց հետո։ Կիսախարխուլ այն կառույցների համար, որոնք չէին կարողացել ոչ փոխանակել, ոչ էլ վաճառել։ Դրանք Սպիտակի երկրաշարժի աղետի գոտու տարածքում էին։ Երկրաշարժից հետո Սովետական միության աշխատանքի պետական կոմիտեն փոխանցել է Ադրբեջանի նույնանուն կոմիտեին 72 միլիոն ռուբլի։ Ինչու Հայաստանի իշխանությունը չի ասում Ադրբեջանին, որ փախստականների մասին անգամ խոսելու իրավունք չունի։ Ասեք որտեղ է շեղվել, ես իմանամ, որովհետև անշեղորեն նա իրականացնում է հենց թուրք-ադրբեջանական ռազմավարությունը։ Հայաստանի վարչապետը հայտարարել է, Հայաստանի Հանրապետությունում չի եղել, չկա եւ չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան։ Ինչ է սա, եթե ոչ հակադարձում Ադրբեջանին։ Ընթացիկ ինչ-որ զրույցներ, ահա մեր ներքին լսարանի համար։ Ըստ Լարիսա Ալավերդյանի, Փաշինյանի հայտարարությունները հայ հասարակության համար փափուկ բարձ են, ադրբեջանցիների համար թևեր։ Մենք ուզում ենք համոզված լինել, որ ինչպես մենք ունենք քաղաքական որոշում, որ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, այնտեղ էլ Ադրբեջանում էլ չկա քաղաքական որոշում, որ իրենք սկսում են մի ուրիշ շարժում, ասենք օրինակ Արևմտյան Ադրբեջանի շարժում։ Հայաստանի վարչապետը հավասարության նշան է դրել Հայաստանի երրորդ հանրապետության հիմք Արցախյան շարժման եւ Հայաստանի երրորդ հանրապետությունը քանդելուն միտված Արևմտյան Ադրբեջան շարժման միջև։ Արփիս Քեսյան, Հենրիկ Համազասպյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։